Պարոն Փաշինյան, այսօր արդեն իմ քայլը նախաձեռնությանը 6-րդ օրն է, եթե ամփոփենք այս 6 օրերը քայլերթի, հա, մեկնարկի օրվանից մինչ այսօր, ինչ արդյունքի է հասել կուսակցությունը։ Հասել է նրան, որ արդեն 100 մոտավորապես 20,000 քայլ ենք կատարել եւ կտրել ենք շուրջ մոտավորապես 80 կիլոմետր եւ հասել ենք շուտով Ֆիալետոյ գյուղին կհասնենք եւ արդյունքները երևալու են ամսի 13-ին մարդկանց ներկայությունից եւ ամսի 13-ից 14-ը այս քայլարշավը ըստ էության ուղերձ է քաղաքացիներին անելու իրենց քայլը, որտեղ մենք համոզված ենք, եթե քաղաքացին անի իր քայլը, Սերժ Սարգսյանը եւ հանրապետականը կանեն իրենց յետ քայլը։ Պարոն Փաշինյան, ապրիլի 13-ին արդեն իսկ այլ ուժեր են հա ձեզանից բացի լինելու ազատության հրապարակում, մասնավորապես երկիր ծիրանի կուսակցությունների ազեկում ներկայացրել հանրահավաք եւ երթանցկացնելու համար, ինչպես նաեւ Հայաստան պետության ճակատը, Հայաստան պետության ճակատից փոխանցում են, որ նրանք հրապարակը ձեր հետ կիսելու խնդիր չունեն, ասում են, որ չեք միմյանց չեք խոչընդոտի, եթե այլ ուժերի հետ հայտնվեք հրապարակում, հա ինչ այս ընթացքում ինչ գործողություններ են լինի։ Դա տեսական իրավիճակ է, ընթացքում կպարզվի կարծում եմ, հիմա չեմ կարող որևէ բան ասել։ Նրանք հույս ա Հայաստան պետության ճակատից հույս ունեն ինչ-որ միավորման։ Դե մենք ասել ենք միավորման հետ կապված մեր նախապայմանները, պայմանները, եւ մենք ունենք պաշտոնական խողովակ նրանց հետ շփվելու, բայց այս պայդրությամբ մենք ոչ մի ազդակ չունենք, որ մենք այդ հարցում ունենք ընդհանուր հայտարար։ Այսինքն, քանի դեռ մենք ասել ենք, որ մեր գործողություններում բացառում ենք բռնությունը եւ բացառում ենք հակաբռնությունը եւ պատրաստ ենք համագործակցել միայն այնպիսի ուժերի հետ, ում համար սա նույնպես սկզբունքային հարց է եւ կան երաշխիքներ, որ այդ սկզբունքը կպահվի, քանի դեռ նման երաշխիքներ չկան եւ այս պայմանը ընդունված չի, մենք դժվար ենք պատկերացնում համագործակցությունը առնվազն միավորում։ Պարոն Փաշինյան, հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն անդրադառնալով հա ձեր այն հայտարարություններին, որ հարկ եղած դեպքում փողոցներ են փակվելու, ազգային ժողովի մուտքերն են փակվելու, որպեսզի չկարողանան նրանք մտնել եւ վարչապետ ընտրեն, նրանք իրավապահների մասին են հիշում, ասում են, որ դա իրավապահների գործն է եւ նրանք ամեն ինչ անելու են, որ իրենք իրենց աշխատանքային օրը լինեն ազգային ժողովում, սա սպառնալիք է ըստ ձեզ։ Ինչ է տակրում դա, ինչ է, մենք մեր ասելիքը ասում ենք եւ մենք էլ մեր ասելիքը արդեն ասել ենք, շատ հստակ պարզ թափանցիկ մեր ծրագրերը ներկայացնում ենք եւ ասում ենք, որ մենք ակնկալում ենք ազատության հրապարակում տեսնել այնքան ժողովուրդ եւ քաղաքացի, որ հնարավոր լինի ֆիզիկապես շրջափակել, շատ խիտ շղթայով շրջափակել ազգային ժողովի շենքը, որպեսզի ներսում հնարավոր չլինի որևէ ընտրություն անցկացնել։ Ну ամեն դեպքում, եթե այդ քայլից հետո ոստիկանները փորձեն բերման ենթարկել ձեր քայլերը, որոնք են լինելու, թող փորձեն, ինչ ասեմ, ինչպես հայ ձեր որ ասում եք հակաբռնությունը, ցենն էլ բռնությամբ չեք պատասխանելու, ինչ գործողություններ եք կիրառելու, որովհետև հնարավոր փորձեմ բերման ենթարկել, ինչի՞ չեմ փորձում բերման ենթարկել։ Քիեֆ որ կլինի գործողություն, այն ժամանակ կտեսնենք, ինչ ենք տեսական Կիկոսի մահը սարկում։ Ինչա տեղս չգիտեն էլի։ Պարոն Փաշինյան, եւ շարունակում են հանրապետական կուսակցության ներկայացուցիչները քննարկել Էդմոն Մարուկյանի հոդվածը, նրանք նախ ասում են, որ առանձին չեն ճանաչում ելք ներողությունը Լուսավոր Հայաստան, հա, կուսակցություն որպես խորհրդարանական ուժ, ասում են, որ այդ հայտարարությունը, եթե նախ ընդունում ենք որպես հա ելքի, այսպես ասած ծրագիր, եւ եթե ուզում են որ պաշտոններ հայտ ստանան, պետք է դիմում գրեն, եւ ձեր այն հայտարարությունը, որ դուք թույլ չեք տալու, որպեսզի նման գործարք տեղի ունենա, հանրապետականները ամեն դեպքում փորձում են սա ելքի հետ կապեն, ինչ որ այսպես ֆոնս կմեկնաբանեք նրանց այդ մտադրություն։
դա հնարավոր չէ ելքի հետ կապել, որովհետև ելք դաշ ինքը ունի որոշումներ կայացնելու մեխանիզմ, քննարկումների մեխանիզմ, եւ նման հարց չի քննարկվել ելք դաշ ինքում, առավել եւս որոշում չի կայացվել եւ չի կայացվի։